Ծրագրի հովանավորն է Վավա մանկական հագուստի եւ գեղեցկության սրահը։ Ուսադրություն։ Խորենացի քուտաստյուն նոր մանկական գեղեցկության սրահ եւ խանութ Վավա։ Եթե առաջ սիրելի փոքրիկ դու կամ ապորությունը իրանում գեղեցկության սրահ եցելելիս, հիմա մազիկները կտրելն ու հարդարելը, շնորհիվ հմուտ բացարդարների հատուկ վերաբերմունքին կդառնա իսկական տոն քեզ համար։ Գեղեցկության սրահ Վավա, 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 Խորենացի քուտ, հեռախոս 564-882։ Վավա, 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 Ողջույն, Հայ Մայրիկի հերթական թողարկումը սկսված է։ Հայ Մայրիկ մոլորակը ներկված է բացառապես վառ ու լուսավոր գույներով։ Այդ գույներն ապահովում են մեր հրաշք փոքրիկները եւ ինչու ոչ նրանց մայրիկները, ովքեր աշխարհի ամենագեղեցիկ ու խելացի մայրիկներն են, չէ՞ որ նրանք Հայ Մայրիկ են։ Ես հավատում եմ իմ խոսքերին։ Մայրիկներին պարբերաբար մեծարելն ու գովերգելը բնավ իմ լավատեսության արդյունքը չէ։ Հայ Մայրիկ ծրագրի պատրաստման ընթացքում ես հանդիպում եմ շատ մայրիկների եւ ամեն անգամ համոզվում, որ նրանք շատ բան իմաց են։ Այ օրինակ հաջորդ տեսանյութի հերոսուհին եւս գեղեցիկ, խնամված եւ տեղեկացված մայրիկ է։ Այսօր մենք նրա հետ միասին իմանալու ենք, թե որ տարիքից կարելի է երեխայի սննդակարգ հյութերներ մուծել, ինչպես ճիշտ կազմակերպել այդ գործընթացը։ Այս հարցում մեզ օգնության է հասնելու նաեւ մանկաբույժը։ Հանճարեղ նկարչի վրձնին արժանի տեսարան։ Այս փոքրիկ հրաշքը Էլիզաբեթն է։ Ինչպես բոլոր երեխաները, նա նույնպես շատ է սիրում իր մայրիկին, Տաթևիկին։ Մայրիկն էլ իր հերթին անում է ամեն բան այդ սիրուն արժանանալու համար։ Կարդում է խելոք գրքեր, խորհրդակցում մանկաբույժների հետ, որպեսզի գրագետ կազմակերպի իր երեխայի խնամքը։ Էլիզաբեթն ընդամենը 6 ամսական է։ Նրա օրակարգում վերջերս փոփոխություն է գրանցվել։ Նա սկսել է խնձորի հյութ խմել։ Փոքրիկի համար խնձորի հյութը մայրական կաթից հետո կողմնակի առաջին սնունդն է։ Աղջիկս շուտով կլրանա 6 ամսականը, ու քանի որ միջազգային ստանդարտներով այդ UNICEF-ի թվերը ուղղակի շատ հստակ են, միջև 6 ամսական բաթրցակ մայրական կաթ, իսկ 6 ամսականից հետո արդեն սնունդն է ներմուծվում, բայց միջև 2 տարեկան UNICEF-ը խորհուրդ է տալիս շարունակել մայրական կաթը։ Դա իհարկե այն դեպքում, երբ որ կաթը նորմալ է եւ երեխան բավարար աճը նորմալ է, ամեն ինչ ընթացքը շատ նորմալ է ընթանում։ Բայց այդտեղ մի հատ բայց կա։ 6 ամսականից հետո պետք է անպայման ներմուծել, որպեսզի ամենաադապտացիոն ամենահարմարշրջանը համարվում է հենց դա, որպեսզի երեխաները հարմարվեն թե կոշտ սնունդին, թե հետագայում նոր տարբեր տեսակի համերին, թե որ մայրական կաթը քաղցր է, իսկ երեխային ցանկացած նոր սնունդ տալուց անպայման չի որ դա քաղցր լինի, հետևաբար պետք է բոլոր համերին նրան սովորացնել եւ անպայման սկսել երևի մրգերից եւ մրգային հյութերից, որտեւ նրանք հարուստ են վիտամիններով, որը կարծում եմ շատ անհրաժեշտ է երեխաներին։ Երեխային առաջի հավելյալ կերակ, ուրեմն ըստ առողջապահության կազմակերպության միջազգային կազմակերպության, ուրեմն տրվում է 5-ից 6 ամսականից ոչ շուտ։ Դա այն տարիքն է, երբ երեխայի ստամոքսահարկային համակարգը պատրաստ է լինում կրծքի կաթից բացի, ուրեմն առաջին հավելյալ սնուցումը մարսելու, յուրացնելու։ Այսօր երեխան երևի կարմեր խնձոր կփորձի։ Շատ փոքր քանակներից են խնձորը սկսել, առաջին օրը մի քանի կաթիլ, հետո 5 կաթիլ, մի թեյի փոքրիկ կթալ, կամաց-կամաց, որպես ինքը ուղղակի հարմարվի եւ աղիները նույնպես հարմարվեն։ Ճիշտ է, խորտ են տալիս հիմնականում կանաչ խնձորը, սիբիրենկո կոչվող խնձորը, զուտ վիտամինային կազմ ունի, խիստում ավելի լավն է եւ բաց դրանից ալերգենները կարծում եմ քիչ են, սակայն դա զուտ իմ անձնական կարծիքն է, ես մտածում եմ, որ կամաց-կամաց պետք է բոլոր տեսակի մրգերին եւս ադապտացվի եւ եթե ի սկզբանե ալերգիկ ֆակտորը բացակայում է, այսինքն երեխան ուղղակի միջև հիմա չի նկատվել որևէ ալերգիկ ռեակցիա նրա մոտ, դրա համար կարծում եմ կամաց-կամաց պետք է նաեւ բոլոր խնձորները եւ ես ուղղակի սենց իմ փորձից ելնելով միշտ սիրում եմ, երբ որ խնձորը արագ մքանում է, եւ դա ցույց է տալիս ուղղակի որտեղ բացակայում են
Nu cam kitchen în factorul vor în centru o numit ierkati reacția în gână. Este hanzori ierka jamana accent sirun spitak mă numit, este un meu ochi pentru ce tali ierka în. Arachimiș că el în aha patruțiune de vreme ai mărchin, vor ajunge tăvial regionul. Nu amena harmane hamar vreme de hanzori, care le n-ai sezonin tirane mâțne, dar iar că e groștir cum. Veți bolos sezon hingam să canițe to, iar han care au mășcheriți octavel, scăzbiți utitescov, catineri, ai nu te pet canțner, arac, cherukin, nu e arac, vei avea lume, mot mi șapatva, întați cum. Cherukin, vor izmeci pe anacum în aer băgean, nu s-a cam, vor avea ocute, cam te iute, veți pet că scăzbiți sovori, hanzori, iutin, catineri, tescov, n-a hapatut, sunt alese voci carțerșat hanzorin. Եվ այն պետք է լինի գերադասելի կանաչ եւ դեղին տեսակների, ոչ կարմիր, որտեղ ալերգիայից խուսափելու պատճառով։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է անպայման տանը սարքել, ճիշտ է, բոլոր մամաներն էլ զբաղվածություն ունեն, մանավանդ եթե երեխաները մի քանի ատեն, բայց ահռելի տարբերություն կա այն բանը, որ դու տանն ես սարքում, եւ ինչ առնում ես խանութներից։ Անկամ ամենահայտնի այսօր ֆիրմաները, որոնք պատրաստում են սնունդ մանուկների համար, տարբեր խնդիրներ են ունենում, ու անդադար հեռուստացավ ցույց են տալիս, չէ՞, որ մի բան է, որը ժամկետային խնդիր ունի եւ ինչքան երկար ժամկետով է պատրաստված, ինչքան էլ որ գրված է, չի պարունակում ոչ մի ավելացուցիչներ, քիմիական նյութեր, բայց կարծում եմ, որ վստահ լինելու համար անպայման է տանը, քո ձեռքով պատրաստել եւ վերջո իմանաս ինչ ես տալիս երեխային։ Ես անձամբ խորհուրդ եմ տալիս հատկապես բանջարեղեն, այն ինչ որ մեզ մոտ աճում է, ճիշտ կլինի, որ օգտագործվի տեղի պատրաստվածը եւ ինչքան շուտ մի բան է, որ ասենք թե բանջարանություն ունենաս այդ բանջարեղենը պատրաստես կամ թեկուզ շուկայից խանութից ձեռք բերես, իսկ փակած վիճակում նրանք նախ գուցե այն բաներ են, որոնք մեզ մոտ չի աճում եւ դա շարունակում են մեզ մոտ ժառանգաբար դրա յուրացումը կասկածի տեղք է տալիս, նույն այդ բանանը, որ այդպես համարվում է, որ առանց դրա երեխան գուցե չի աճելու, բայց դա մեր էթնիկ տեսակետից, մեր պապերը գուցե այնպես են սկսել իմ արդեն դա օգտագործել, մեր թորնիկները գուցե առանց դրա հետո չկարողանան ապրել, բայց որոշ դեպքերում այս պայմաններում ես գիտեմ ինչ մշակման է անցնում, դա միջի հետ գալիս է ստեղ, ես գերապատվություն տալիս եմ իհարկե տեղային մրգերին եւ բանջարեղենին։ Յուրաքանչյուր երեխայի համար իսկական երջանկություն է, երբ նրա մայրիկը տեղեկացված է, գրագետ, մայրիկ, ով առաջնորդվում է ոչ թե ենթադրություններով, այլ մասնագիտական գիտելիքներով ու փորձով։ Հավանաբար նկատեցիք, որ գրեթե հակասություն չկար Տաթևի եւ Մանկաբույժի խոսքերի միջեւ։ Տաթևի արժանինքները կբազմապատկվեն, եթե իմանաք, որ Էլիզաբետը ունի իր նախընտրած երաժշտությունները, որոնց տակ նա շատ ավելի հաճելի է սնվում, քնում, դեռ չծնված ժամանակվանից է սկսել լսել ու հիմա շարունակում է։ Հեսպան երևի ինքը ավելի առավոտյան կողմը շատ ավելի սիրում է Բեթհովենի 7-րդ սիմֆոնիա, հենց երկրորդ մասի տակ շատ է սիրում այդ երաժշտությունը ու հիանալի տրամադրություն է ունենում նաև սնվելու ժամանակ։ Հեսա ես միացնեմ։ Ես համոզված եմ, որ Էլիզաբետը շատ առողջ բալիկ է լինելու, որովհետև նրա մայրիկը հետևում է, որ փոքրիկ նա ամեն օր խնձորի հյութ խմի, իսկ խնձորը շատ օգտակար վիտամիններ է պարունակում։ Խնձորը վիտամին C-ի անսպառ աղբյուր է, այն պարունակում է բնական ֆիտոնցիդներ, որոնք հակազդում են գրիպի մանրեներին, ստաֆիլակոկին։ Խնձորի պարունակության մեջ մտնում են նաև պեկտիններ, որոնք աղիներից դուրս են մղում վնասակար նյութերը, ծանր մետաղները եւ այլն։ Դրանից զատ խնձորը պարունակում է ջրալուծվող գրեթե բոլոր վիտամինները, որոնց թվում առաջնային տեղ են զբաղեցնում C, B6 եւ P վիտամինները։ Խնձորը հարուստ է նաև հանքանյութերով եւ միկրոէլեմենտներով, հատկապես կալիումով։ Խնձորի պարունակության մեջ շռում է ֆրուկտոզան, այդ իսկ պատճառով այն հակացուցված չէ նույնիսկ շաքարային դիաբետիկներին։
Շարունակվում է հայ մայրիկը, բայց շտապ եմ տեղեկացնել, որ առաջիկա րոպեների ընթացքում հայ մայրիկ արտահայտության փոխարեն ես հաճախ եմ կրկնելու հայ հայրիկ բառակապակցությունը։ Այո, այո, միթե հայ հայրիկներն ուշադրության արժանի չեն։ Եկեք համաձայնենք, որ ի յուրախություն մայրիկների վերջին տարիներին հայ հայրիկների կերպարը դրական փոփոխությունների է ենթարկվել։ Հայ հայտնի հայրիկն ում կտեսնենք վարկյաններ հետո խոսքերից վառապացույցն է։ Երիտասարդ սրտակեր ու կենսուրախ երգիչ Ռազմիկ Ամյանին շատ դժվար է հայրիկի դերում պատկերացնել։ Դժվար է, քանի դեռ չեք հանդիպել նրան իր երկու որդիների՝ Ալեքսի ու Լեոյի հետ։ Ահա մի կետ, ու Ռազմիկի համար երկրորդական է դառնում ամեն ինչ՝ կարիերա, երկրպագուներ։ Շրջապատված իր երկու ձագուկների սիրով ու ջերմությամբ Ռազմիկն ինքը վերածվում է մի պատանու, ով պատրաստ է ժամերով վազվզել ու խաղալ նրանց հետ։ Քաղցր պահ է, էլի։ Չգիտեմ, ամեն մարդ յուրահատուկ մոտենում դրան։ Կոնկրետ իրանցով շնչում ենք, իրանցով ապրում ենք, ու տա Աստված, որ իրանց առողջություն լինի, որ մենք մեզ միշտ լավ զգանք։ Մինչ Ռազմիկի ու նրա որդիների մասին այս տեսանյութը շարունակելը, պետք է փաստեմ, որ հարցազրույցի ամբողջ ընթացքում երգիչն աչքը չկտրեց երեխաներից, թեև միայնակ չէր եկել նկարահանման։ Շարունակենք։ Ռազմիկը 24 տարեկան էր, երբ նրա կյանքում հայտնվեց Ալեքսը, իսկ 1 տարի անց Լեոն, երկու տղայի հայր։ Դա միայն բարերով է հեշտ հնչում, իսկ իրականում Ռազմիկն այլ ընտրանք չուներ, պետք էր արագ յուրացնել եւս 1 դեր՝ հայրիկ։ Ամեն հայրը պարտավոր է իր հայրական պարտականությունը կատարել։ Կոնկրետ իմ պարագայում մի քիչ ցավոտ այն հարցը, որ այդքան էլ շատ ժամանակ, այն ինչ որ ես պատկերացնում եմ, իմ պատկերացմամբ չեմ կարողանում հատկացնել։ Ինձ ուրախացնում այն փաստը, որ իրանք պապայի մոտ շատ լավ են զգում, շատ ապահով են զգում, ուրախ են, բայց այդ չէի ուզում, այսինքն ժամանակ եթե լիներ, շատ կարողանայի, երեխեքիս հետ անցկացնեի, կատարեի իմ հայրական պարտականությունը, այդ ինձ ավելի ուրախացներ։ Ի դեպ, քանի որ խոսեցինք հորդերի ու կերպարի մասին, հետաքրքիր կլինի իմանալ, թե որն է ամենակարևոր դասը, որը Ռազմիկը ստացել է իր ծնողներից ու անպայման կցանկանար փոխանցել իր զավակներին։ Ամենակարևորը, որ իրանց ծնողներին արժանի զավակ լինեն։ Ոնց է, ամեն ծնող իր երեխան լավն է ուզում, փորձում է ամեն ինչ տալ իր երեխուն, որպեսզի նա որևէ բանի կարիք չունենա։ Ասենք կոնկրետ այս պարագայում ես իմ ծնողներից միշտ լավն եմ քաղել։ Ոչ միայն, ասենք կա քերրիս, որը նաև ծնող է ինձ, որ իր դաստիարակչական հետքը թողել է, որով ես էլ առաջնորդվում եմ, քիչ թե շատ ամենայն դեպս փորձում եմ։ Երեխա չի նշանակում միայն անհոգ ժամանց ու դաստիարակչական աշխատանքներ, գոյություն ունեն մանրուկներ, որոնցից երբեմն չեն խուսափում նաև հայրիկները, տակաշոր, լոգանք, բայց որքան հասկանում եմ, Ռազմիկն այստեղ զենքերը վայր է դրել։ Ես ասեմ մի բան, որ Ալեքսը ծնվեց, իմ մոտ շոգային ինչ-որ վիճակ էր, մի պիրիոդ էր, որ ես ընդհանրապես երեխուն չէի ձեռ տալիս, այսինքն վախում էի։ Ես մի քիչ, որ ոնց ասեմ, անընդհատ ինձ թվում է, որ ես այ երեխեն կգրկեմ, ինչ որ կվնասեմ, կամ չգիտեմ, այդ մի քիչ վայրի է հնչում։ Համենայն դեպս կյանքում չեմ լողացրել ոչ Ալեքսին, ոչ Լեոին, բայց մնացած ամեն ինչ արել եմ։ Մանավանդ է ջուր է, պլս տալ, բան, տենց մի քիչ մտավախություն ունեմ ու շատ ոնց որ տրեպետն եմ այդ հարցում։ Այն ինչ որ աչքս չի ուտում, փորձում եմ խոսալ։ Երեքով ֆուտբոլ, Ռազմիկն էլ է կարծում, որ բավական չէ, ամենաքիչը եւս 8-ն են պետք։ Սա իհարկե կատակ է, բայց լուրջ հիմքերով, նախ այս դուետին մեկ աղջիկ է պակասում, մեկ աղջիկ ու եւս 2 տղա։ Շատ են ասում, որ աղջիկը գրեթե այն զգացողությունը, որ ունենում ես առաջին տղա ունենալուց հետո, մի քանի անգամ գերազանցում է այդ վիճակը քո, որ դու ունես աղջիկ։ Երևի թե դա ինչ-որ էլի էտապ է, որը անպայման պետք է լինի։ Ես իհարկե ցանկություն ունեմ ու վստահեմ, որ չգիտեմ, աղջիկը համենայն դեպս աղջիկ է, էլի։ Տղան տղա է, ինչի համար, որովհետև իրոք 4 տղա ուզում եմ, այդ հաստատ,
աղջիկն էլ մի հատ լինի, որ եղբայրները տեր կանգնեն։ Ամեն բան լավ է չափի մեջ, Ալեքսի ու Լեոյի զբոսանքն էլ մոտեցավ ավարտին։ Այս հանդիպման ավելի փիլիսոփայական ու լիրիկական վերջաբան հաղորդելու նպատակով ես խնդրեցի ռազմիկին պատկերացնել, եթե կախարդական փայտիկ ունենար, ինչպիսի ապագա կկերտեր երեխաների համար։ Կախարդական փայտիկի հարցում էլ ամեն իհարկե ներողություն եմ խնդրում, եթե կարող է կոպիտ լինի ամեն հարգող իրեն ծնող, բնականաբար պետք է ամեն ինչ անի։ Իսկ դրա համար ցանկություն է պետք, ես չեմ կարծում, որ չկա, որ ծնողը ունի ցանկություն, որ իր երեխուն տեսնի լավ, ուրախ, երջանիկ, ապահով, այդ ամեն ինչը ինձ թվում է կախարդական փայտիկը հենց այդ ցանկությունն է։ Ես խոստանում եմ, որ ծրագրի շրջանակներում պարբերաբար կանդրադառնամ հայ հայտնի հայրիկներին և չեմ մոռանա հայ հայտնի մայրիկների մասին։ Խոստովանենք, որ հայտնի մարդկանց ծնողի կարգավիճակում տեսնելը շատ հետաքրքիր է։ Հայ մայրիկ ծրագրի հովանավորն է ՎԱՎԱ Մանկական Հագուստի և Գեղեցկության Սրահը, ահա մի վայր, ուր ձեր փոքրիկները կարող են լիովին կերպարանափոխվել, ոճային հագուստ և ժամանակակից սանրվածք։ ՎԱՎԱ Մանկական Գեղեցկության Սրահը միակն է մեր քաղաքում, որը նախատեսված է բացառապես երեխաների համար։ Ի դեպ, եթե ձեր փոքրիկի մազերը պետք է կտրեք առաջին անգամ, խորհուրդ եմ տալիս դա անել ՎԱՎԱ-ում, որովհետև այստեղ ձեզ այդ կապակցությամբ կհանձնեն վկայական, որին փակցված կլինի փոքրիկի կտրված առաջին մազապունջը։ ՎԱՎԱ, մեծանանք միասին, հասցե խորենացի 8։ Մանկապարտեզ, փոքրիկ հեքիաթ իրական կյանքում։ Հոգեբանների կարծիքով մանկապարտեզն ուղղակի անհրաժեշտ փուլ է երեխայի կյանքում, շփում հասակակիցների հետ, նախապատրաստում ինքնուրույն կյանքին, բայց որքան էլ որ զարմանալի է այդ գունեղ ու հեքիաթային աշխարհը, որոշ երեխաների առհասարակ չի հետաքրքրում, նրանք հրաժարվում են մանկապարտեզ գնալ, գնալու դեպքում էլ աղի արցունք են թափում ու կանչում մայրիկներին։ Ինչ անել։ Սիրելի մայրիկներ, դուք ունեք հայ մայրիկ Լեյլիին նախանձելու բոլոր պատճառները։ Նրա դուստր Տաթևիկը հաճույքով է այցելում մանկապարտեզ։ Ավելի գեղեցիկ տեսարանի երբևէ ականատես չեմ եղել։ Խմբի երեխաները գրկում են իրենց ընկերուհուն ու ողջունում նրան։ Շատ մայրիկներ կերազեին, որ իրենց երեխաներն այսպես հաճույքով գնային մանկապարտեզ։ Ցանկացած դեպքում հոգեբանական առումով այս պրոբլեմի հիմքում ընկած է մորից անջատվելու խնդիրը։ Հիմնական շեշտը ոչ թե գիտակցության վրա ադրվում ու մտածողության, այլ այստեղ հուզական հարաբերությունների խնդիրը։ Այսինքն դու ինչքան ուզում ես երեխային բարերով բացատրի, որ ինքը պիտի մնա հուզական առումով իր համար սարսափելի է իր մայրիկից առանձին լինելը։ Եվ այստեղ երկու կողմերի դերն էլ կարևոր է։ Այսինքն այդ տագնապը, որ երեխան ունի, մոր տագնապն է, մայրն է իր վախերով փոխանցում երեխային վախը։ Շատ մայրեր կա, հատկապես առաջնածին, երբ որ առաջին երեխան է լինում, իրանց սեփական տագնապները և վախերի պատճառով երեխային ուղղակի իրանցից հեռու մի քայլ չեն թողնում։ Եվ իրանց թվում է, թե դա հոգատարության նշան է, բայց իրականում դա տագնապի իրանց արտահայտությունն է։ Եվ իրանք գտնում են, որ իրանք շատ հոգատար մայրեր են, շատ սիրող մայրեր են, շատ նվիրված մայրեր են, բայց դա իրականում այդքան էլ այդպես չի, որովհետև հոգեբանական տեսակետից լինել սիրող մայր, դա նշանակում է տալ երեխային այն հիմքերը, հուզական հիմքերը, աշխարհի մասին այն գիտելիքը, որպեսզի երեխան աստիճանաբար դառնա ինքնուրույն մարդ։ Թե ինչու են երեխաները հրաժարվում մանկապարտեզ գնալ, բացատրեց հոգեբանը, բայց եւ այնպես պատճառների դեմ պայքարի զուգահեռ երեխան պետք է հաճախի մանկապարտեզ, պետք է, որովհետեւ ծնողներն աշխատում են, պետք է, որովհետեւ ծնողները չեն ցանկանում, որ երեխան մենակյաց մեծանա։ Այսպիսով հարց է բարձրանում. ինչպես կազմակերպել երեխայի ինտեգրումը նրա համար նոր միջավայր։ Ես չեմ ուզում ամբողջ պատասխանատվությունը դնել դաստիարակի վրա, որովհետև մանկավարժական հնարներն ու մեթոդները սահմանափակվում են, սահմանը այնտեղ է, որտեղ սկսվում է հոգեբանական պրոբլեմը։ Այսինքն, եթե երեխան ունի հոգեբանական պրոբլեմ եւ անջատման խնդիր, եւ իր համար հուզականորեն սարսափելի ամենակ մնալը, ոնց որ իմիջանալս նույնն էլ մամայի համար, գիտեք, մաման էլ է նույն վախը ապրում, ինչ որ երեխան, որ իրանք ու իրանք հաղորդակցվող անոթների նման իրար փոխանցում են իրար տագնապները։ Եթե մամայի հետ հոգեբանը աշխատի, կապ չունի, գիտեք, ում հետ կաշխատի, երեխայի թե մամայի, ու հաճախ ավելի լավը մամայի հետ աշխատես։ Մամայի տագնապները հենց իջնում է, երեխան հանգստանում է։
Երեխայի խաղաղ ու ներդաշնակ գոյությունը մանկապարտեզում կախված է մի քանի գործոններից։ Դրանց շարքում պատասխանատվության այրուցի բաժինը դաստիարակների ուսերին է։ Օկիդոկի մանկապարտեզի տնօրենը պարզաբանում է, թե ինչ մեթոդներով են աշխատակիցները կազմակերպում երեխայի ինտեգրման գործընթացը։ Դա պետք է արվի առաջնահերթ խնամքով, հաճելի ժպիտով, որպեսզի երեխան կարողանա կտրվի իր մորից և գտնի մեկ այլ մեկ անձի, որը որ կնմանեցնի այդ խնամքով, այդ գեղեցիկ վերաբերմունքով, ուշադրությամբ իր մորը։ Դժվար թե գտնվի մի մայր, ով կկարողանա անտարբեր մնալ սեփական զավակի արցունքներին։ Շատ մայրիկներ, չկարողանալով արագ հեռանալ մանկապարտեզից, այնտեղ թողնելով իրենց լացով փոքրիկներին, որոշում են միաժամանակ մնալ մանկապարտեզում, խաղալ երեխայի հետ։ Հետաքրքիր մի զուգատիպությամբ այս տեսանյութի մասնակից կանանցից և ոչ ոք չարդարացրեց նման վարքագիծը։ Կան ծնողներ, որոնք երեխայի չընտելանալը սկզնական շրջանում մտածում էին, միգուցե իրենք ավելի երկար երեխայի հետ մնան մանկապարտեզում, փորձեն իր միջոցով մտերմացնել դաստիարակչուհուն, բայց ես գտնում եմ, որ դրանով նա ավելի սովորեցնում է երեխային իր ներկայությունը մանկապարտեզում։ Պիտի հենց առաջի օրվանից փորձի թողնել դաստիարակչուհին կարողանա ինչ-որ ձևով երեխային ընդգրկի, ծանոթացնի խմբին, երեխաներին, խաղերի միջոցով, գտնի ինչ-որ հնարք սիրելով երեխային, գուրգուրելով, դրանով փորձի ավելի շուտ մտերմացնի, ավելի շուտ երեխային մայրիկից բերի մանկապարտեզ։ Եթե լացում է բալիկը, ինչքան ծնողը շուտ թողնում է, այսինքն վստահում է դաստիարակին և գնում է, այդ դեպքում ավելի լավ է ստացվում այդ կարճ ետևում այդ ամեն ինչը։ Իսկ եթե ծնողը ժամերով համոզում է բալիկին, լավ, ես կգնամ, լավ, ես ես կբերեմ, լավ են կբերեմ, դա ավելի վատ է և երեխան ավելի երկար է այդ վիճակում մնում։ Մաման ինտուիտիվ զգում է իր երեխայի հուզական վիճակը և ըստ այդմ ինքը կողմնորոշվում է, ինչա պետք իր երեխան, բայց դաստիարակներն էլ, քանի որ մեծ կենսապորձ ունեն և բազում այդպիսի երեխաներ են տեսը, իրանք կտրուկ, ուրեմն ընդհատելու, այդ կապը կտրուկ ընդհատելու կողմնակիցներն են։ Վերադառնալ երեխայի հետևից 1-2 օր նրան մանկապարտեզ չտանել, սրանք խնդրի թվացյալ հեշտ և ոչ ճիշտ լուծումներն են։ Այս տեսանյութի հերոսուհիները վերջում իրենց դատողություններն են անում նաև այս հարցի վերաբերյալ։ Պիտի նախապես հետաքրքրվել, հարցնել դաստիարակչուհուց, ինչն է խնդիրը, կան միգուցե այնպիսի խնդիրներ, որոնք ստիպում են երեխային չգալ մանկապարտեզ, փորձել դրանով համատեղ ջանքերով լուծել այդ խնդիրը, խոսել երեխայի հետ, տաննել, պարզել ինչն է պատճառը, արդյոք որ նա չի ուզում հաճախի մանկապարտեզ, միաժամանակ նա սիրով գնում էր ու հիմա չի գնում կամ ընդհանրապես չի ուզում գնալ, կարծում եմ այստեղ ծնողներն էլ անելիք ունեն։ Պետք է երեխան սովորի, թե թեկուզ մի քիչ լացի, թեկուզ մի քիչ ինչ-որ խաղի միջոցով, համոզելով, տարբեր մեթոդներ կան, որպիսի երեխային կարողանանք համոզել, որ մաման հիմա շուտ կգա, կաշխատի, քեզ համար լավ բաներ կգնի, կամ չգիտեմ, տարբեր մեթոդներ կան, և այդպես ոչ մի դեպքում չի կարելի ծնողին զանգահարել և ասել, այսինքն չկա նման մի երեխա, որը որ չընտելանա մանկապարտեզին։ Մանկապարտեզը կարևոր բան է ու անհրաժեշտ բան է երեխայի կյանքում, որովհետև երեխան մեծ կյանք, մարդը ծնվելուց սկսած իր ընտանիքից դուրս է գալի և մտնում է մեծ կյանք, այսինքն դպրոց որ գնաց, ինքը պիտի գնա դպրոց, ուզի թե չուզի, և ինքը պիտի մտնի այդ կոլեկտիվ ու միջավայր, և պիտի կարողանա հարմարվի այդ միջավայրում, ու դրա համար լավ է, որ ինքը սկսի այդ պրոցեսը ավելի շուտ, որովհետև ինչքան մենք իրան պահենք տանը, այնքան մենք իրան սարքում ենք չհարմարված ավելի հասարակության համար մարդ։ Այս տեսանյութը դիտելուց, հոգեբանի խորհուրդները լսելուց հետո կարծում եմ մայրիկները կգտնեն փոքրիկներին համոզելու իրենց տարբերակը, բայց ես հարցի վերաբերյալ դեռ ասելիք ունեմ, քանի որ մի շատ հետաքրքիր տեղեկատվության եմ տիրապետում, որն ընթերցել եմ ամերիկյան հայտնի մանկական ամսագրերից մեկում, ինչպիսի հագուստով երեխային ուղարկել մանկապարտեզ, որպիսի նա միանգամից հայտնվի բոլորի ուշադրության կենտրոնում։ Պարզվում է, մանկական հագուստի գույնն ունի մեծ ազդեցություն երեխայի վարքագծի վրա։
Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ երեխաներն ուրախանում են նոր, գունավոր, ինչ-որ բանով առանձնացող հագուստ կրելիս։ Մռայլ, անգույն հագուստ կրող երեխաները տարիների ընթացքում դառնում են ինքնամփոփ և չշփվող։ Մի պարզ օրինակ՝ վառ գունային հագուստով երեխան միանգամից աչքի է ընկնում յուրաքանչյուր միջավայրում և հայտնվում բոլորի ուշադրության կենտրոնում։ Եթե ձեր փոքրիկը պատրաստում է առաջին անգամ հաճախել մանկապարտեզ, հագցրեք նրան դեղին գույնի հագուստ, դա կօգնի նրան միանգամից նոր ընկերներ ձեռք բերել։ Նարնջագույնը բարձրացնում է տրամադրությունն ու ինքնազգացողությունը։ Եթե ձեր փոքրիկը տխրում է կամ նա չշփվող է, ապա նրա համար ընտրեք հենց նարնջագույն հագուստ։ Իսկ եթե ձեր երեխան ամաչկոտ է, անինքնավստահ, ապա նրա համար գնեք կարմիր գույնի հագուստ և կոշիկներ։ Ավելի ակտիվ, անհանգիստ, չարաճճի երեխաների համար մասնագետները խորհուրդ են տալիս ընտրել երկնագույն հագուստ։ Եթե փոքրիկ աղջիկների համար նմանակման առարկա են դառնում հայտնի երգչուհիներն ու բարբիներն, ապա տղաների դեպքում պայքարն ընթանում է այսպես. կամ Սպայդերմեն, կամ Բեքեմ։ Վավա մանկական գեղեցկության սրահի մշտական այցելուներից Խաչիկը, չնայած դեռ ընդամենը 3.5 տարեկան է, բայց արդեն հաստատ գիտի, թե որ կերպարն է իրեն ավելի հարազատ։ Խաչիկն իր տարերքի մեջ է, նա իր մայրիկի ուղեկցությամբ եկել է Վավա մանկական գեղեցկության սրահ, զբաղեցրել իր սիրելի տեղն ու վարում է իր մեքենան, ուշադրություն չդարձնելով, թե ինչ է անում վարսահարդարը։ Ճիշտ է, նա ժամանակ առ ժամանակ ընդվզում է, բայց մեկ է հասկանում է, որ նույնիսկ տղամարդիկ պետք է կոկիկ հարդարված լինեն։ Մեծ Բրիտանիայում վերջերս անցկացված հարցումները ցույց են տվել, որ 10 դեռահասներից 7-ը գալով գեղեցկության սրահ խնդրում են վարսահարդարին իրենց հարդարել բեքսի պես։ Մեր Խաչիկն էլ բացառություն չէ։ Վավա մանկական գեղեցկության սրահում ստեղծված են բոլոր պայմանները, որպեսզի երեխաները չձանձրանան վարսահարդարման ընթացքում։ Խաչիկն էլ որոշում է օգտվել համակարգչից ու խաղալիք ավտոմեքենայից անցնում է վիրտուալի։ Ահա եւ վերջ, վարսահարդարը լուծում է իր առջև դրված խնդիրը։ Փոքրիկ Խաչիկը վերածվեց փոքրիկ Բեքեմի, մնում է լուծել ֆուտբոլ խաղալու հարցը, բայց դա արդեն այլ թեմա է։ Եթերում Հայ Մայրիկն է։ Օրվա ընթացքում մայրիկները երեխաների հետ կապված անթիվ ու անհամար խնդիրների են բախվում։ Դրանցից ամենատհաճը երեխայի չուտելն է։ Սա մեզ կարող է հասցնել անգամ նյարդային ծանր դեպրեսիայի։ Դեպրեսիայից խուսափելու համար հետևեք մեր ծրագրին։ Առաջիկա րոպեների ընթացքում սովորելու ենք մի քանի պարզ խորամանկություններ, որոնց օգնությամբ կարծում եմ կկարողանանք փոքրիկներին համոզել միրգ ուտել։ Պատրաստում ենք մրգային խորոված։ Անհրաժեշտ է 1 խնձոր, 1 բանան, 1 կիվի և 1 նարինջ։ Հերթով կեղևազատել մրգերը։ Ի դեպ, դուք մրգերը կարող եք ընտրել ըստ անհրաժեշտության կամ օգտագործելով այն, ինչ կա ձեռքի տակ։ Կեղևազրկված մրգերը կտրատել, դրանց տալով տարբեր ձևեր։ Արդյունքն ավելի ուրախ կստացվի, եթե կտրատելու համար կիրառեք կենթանիների, աստղիկների կամ սրտիկների ձև ունեցող կտրող գործիքներ։ Մրգերը կտրատելուց հետո դրանք հերթով անցկացնել երկար փայտիկների վրա։ Որքան բազմազան լինեն մրգերի գույներն, այնքան ավելի վառ կստացվի արդյունքը։ Պատրաստի խորովածիկները ամրացնել կոկտեյլի համար նախատեսված գավաթի մեջ դրված խնձորի վրա։ Եթե այս գործընթացին մասնակցի նաև ձեր փոքրիկը, նա հաստատ ավելի մեծ հաճույքով կճաշակի իր ձեռքով պատրաստած մրգային խորովածը։ Դե ինչ, տեսնենք սրանից հետո էլ նրանք ամուր կփակեն իրենց փոքրիկ բերանները։ Ինչպես սնունդն, այնպես էլ տեղեկատվությունը յուրացվելու ժամանակ է պահանջում, ուստի թեև չցանկանալով, բայց պետք է հրաժեշտ տամ ձեզ։ Սիրելի մայրիկներ, եկեք պայմանավորվենք, որ առաջիկա 1 շաբաթը հենց այնպես չենք վատնելու։ Գարնան արևը տրամադրում է, զբոսանք ամուսնու և երեխաների հետ այգում, շրջագայություն մայրիկների ու երեխաների համար նախատեսված խանութներում, երեկոյան ընթերցանություն և այլն և այլն։ Երևակայեք ու մի մոռացեք, որ մայր լինելը ոչ թե հոգս է, այլ ուրախություն։ Կհանդիպենք։ Ծրագրի հովանավորն է Վավա մանկական հագուստի և գեղեցկության սրահը։ Ուշադրություն, Խորինացի քուքաստիում նոր մանկական գեղեցկության սրահ և խանութ Վավա։ Եթե առաջ սիրելի փոքրիկ դու կամավորություն է իրանում գեղեցկության սրահ այցելելիս, հիմա
մամազիկները կտրելն ու հարդարելը, շնորհիվ հմուտ բարձրադարների հատուկ վերաբերմունքին կդառնա իսկական տոն քեզ համար։ Գեղեցկության սրահ Վավա, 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 Խորենացի 8, Հեռախոս 564-882։